Բաղրամյանի ժամը կգա, սպասեմ, էլի չեմ ասելու, բայց Կիրանցում հիշում ես ինչպես չասեցինք ու մեկ էլ հայտնվեցինք, երեկվա հեշտակերը սիրել եք, ըստեղ ուրեմն չսիրում, հեշտակին չեմ ասում, երևույթն է, ամեն, հա, լիքը մարդը միացել հեշտակ տեսնելու ցանկությամբ երևույթ, լրիվ անակնկալ վիճակ էր, ասում ձեզ, ես մտածեցի, որ քանի որ ասել էի, որ Կիրանցը հեշտակի թևով են գնացել, մտածեցի մերոնցից մեկն է, եկել ոստիկաններին այդ բանը, ինչ են ասում, այդ դերակատարությունն է անում, չէ, խաղաղություն չէ, ինձ թվաց է ասոցիա, ինչ են ասում, մտածում է այն էր, որ մերոնցից մեկը երևի այդ բան ակցիան անում, այսպես ասած, տեսեք, այսինքն հեշտակի թևով ուրիշ տեղ էլ կարող են գնալ, եկա նայեց, դեմքը նայեցի, ասաց, մեր հոց հետ կապ չունի, ուրիշ հեշտակ, բայց մի խոսքը, ոստիկաններն էլ էին ուրախացել, ճիշտ որ ասաց, հեշտակի թևով, շատ բարի, դեռ մոտենում եք, չեք, շատ խնդրում եմ չտարածվել ընթացքում, տեղ ունենք գնալու, հարցում ունենք անելու, կարևոր շատ, և նաև մեր կարևոր ուղերձը հղելու, բայց կասեմ ճամփին որտեղ են գնալու, այսինքն ճանապարհին չեմ ասում, ուղղակի կգնանք որտեղ պետք է, քանաքերում, այո, շատ բարի, անունոր, Եվորդո, Եվոքույն, Սրբո, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ըս հաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ ըս պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիր ըս մեզ ի փորձություն, այլ փրկյաս մեզ ի չարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք Հավիտյանս Հավիտենից, ամեն, Տեր ուղիր մեր ընթացքը դեպի խաղաղություն, Տեր ուղիր մեր ոտքերը ընթանալու խաղաղությանդ և արդարությանդ ճանապարներով, դեպի Հավիտենական կյանք, ամեն, շատ բարի, Սայատ Նովայով են գնում, Խաչ ես որ փողոցները մի քիչ լավ չգիտեմ, դրա համար եմ երբեմն կարկամում կներեք, ուրեմն Սայատ Նովայով գնում ենք, Մայր Պողոտայով, Մաշտոցի Պողոտայով, հա, չէ, գոնե ուղին մոտավորապես իմանանք, ամեն, էլ չասի, արդեն մարդիկ ասում մի ասա, լավ չեմ, որ այդքան վստահում եք չեմ ասում, ուրեմն գնում ենք Սայատ Նովա և Մաշտոցի Պողոտա, մնացածն էլ հնթացս, մնացածը այդ Պողոտա գնում է դեպի Հարավ Արևմտյան թաղամաս, չէ, ուրեմն գնանք Հարավ Արևմտյան թաղամաս, ուրեմն գնանք Հարավ Արևմտյան թաղամաս,